Բարև Հայերջան, ձեզ եմ ներկայացնում Panda 100% ալիքը, որտեղ Panda-ն խաղում է, օրինակ հեսա վերջերս Devil Within 2-ն է սկսել խաղալ, GTA 5, ընդ RPM-RP-ը ոնց որ թե անցնում 9 ժամ 40 րոպե սթրիմ արել, ես ինձ բան շուտ վանից չէի տեսե, Fortnite-ի highlight-ներ ունի, մի խոսքով բավականին հետաքրքիր ալիք։ Մի երկու կադր եկեք նայենք Fortnite-ի highlight-ներից իր intro-յով։ Սիլկեն կլինի ապիսանյայում ու անոտացիայի տեսքով վերջում ալիքը ու իր այս վիդյոն կտեսնեք, կարաք մտնեք, բաժանորդագրվեք, իսկ գովազդի համար կարաք գրեք Facebook-ին, ձեզ կամ ադմինները կամ ես կպատասխանենք։ Հիմա նայենք Panda-ի վիդյոն։ Ժողովուրդ ջան, հիմա դուք ձեր էկրանին տեսնում եք, կարաք մտնեք, ցանկության դեպքում բաժանորդագրվեք։